Կզբի համար եկեք միասին պատրաստենք մի շատ համեղ սոուս հավի մսով կամ կարելի ասել բդիկներով։ Ուրեմն սոուսի համար մեզ անհրաժեշտ են հավի այսպիսի բդիկներ, կամ եթե դուք ունեք այլ տարբերակ, կարող եք դա եւս օգտագործել։ Ես ցանկացած ամեն ինչ, ինչ որ պատրաստում եմ այսպես մսի հետ կապված, հանում եմ դրա վրայի կաշին, որովհետև դա ընդհանրապես առողջարար չէ եւ ընդհանրապես մեր ընտանիքում ոչ մեկս չենք սիրում։ Բդիկների վրա ավելացնում ենք սև պղպեղ, դափնու տեղև եւ աղ, ավելացնում ենք ջուրը եւ դնում եւ փելու։ Լուսնաձև կտրատում ենք սոխը։ Կարակ եւ ձետ ենք ավելացնում եւ տապակում ենք սոխը։ Տապակելուց հետո սոխի վրա ավելացնում ենք չորացրած կանաչիները, ռեհան, համեմ, ցիտրոն։ Այնուհետև ավելացնում ենք տոմատ, ես տոմատից բացի ավելացնում եմ նաեւ լոլիկ, պահածոյացված լոլիկ է։ Այսպես շատ ավելի համեղ է ստացվում։ Իսկ դրանից հետո ավելացնում եմ բտիկները խորացի մեջ եւ կարտոֆիլը։ Կարտոֆիլը ես չեմ կտրատել, մասերի բաժանել, քանի որ ինձ մոտ շատ մեծ չէին եւ թողել եմ հենց այսպես։ Ավելացնում ենք ջուրը եւ թողնում, որ նորից եռա։ Այս սոուսը պետք չէ լինի ջրալի, հակառակը պետք է թանձր լինի։ Ինձ մոտ տեսեք ինչ լավ է ստացվել։ Վերջում ավելացրեցի նաեւ թարմ համեմ եւ սխտոր։ Ահա, խնդրեմ սիրելիներս, բարի աղբյուրակ, շատ համեղ է, անպայման փորձեք։ Ողջույն բոլորին եւ բարի գալուստ։ Իմ Ալիքս, սկսում ենք մեր նոր վլոգը եւ այսօր վլոգի սկզբում ես պատրաստում եմ ես համար համեղ, այսպես մի սուպիկ, որից անցավ մի քանի օր։ Ես մտածում էի, որ այս վլոգի շարունակությունը լինելու է հենց այդ օրը, բայց քանի որ մեզ մոտ միշտ վատ եղանակներ են, սպասում էինք, որ միսի լավ եղանակ լինի, կարողանանք տանից դուրս գալ, բայց քանի որ հասկացանք, որ անօգուտ է, այստեղ լավ եղանակ չի լինում։ Հիմա տեսեք ինչպեսի անձրև է գալիս, եւ մենք հենց սենց անձրևոտ եղանակին են տանից դուրս եկանք։ Դե ինչ անենք, այսօր շաբաթ է եւ երեխեքը տանն են, մի բանով պետք է զբաղեցնենք, որոշեցինք տանել իրենց ինչ որ մի հետաքրքիր մանկական սրճարան, որտեղ որ շատ սենց հավես, ինչ, ահ, մի քիչ հանգստանանք։ Ես շատ մեծ հույս ունեմ, որ որտեղ որ հիմա գնալու ենք, ես երեխեքի հետից ընդհանրապես չեմ վազելու, նստելու եմ եւ Սիփանի հետ մի երկու բառ այսպես ամուսիններով հանգիստ զրուցենք։ Հույս ունեմ, եթե այդպես լինի, մենք ավելի հաճախ այնտեղ կգնանք, կամ շաբաթ իրակի կգնանք այնտեղ։ Տարբեր տարիքային խաղեր կան, ժամանցային սենց հավես մի հատ սրճարան, ու անգամ այնտեղ կարող ես, չգիտեմ, սուրճել, ինչ-որ քրեպներ պատվիրել։ Մենք այնտեղ եղել ենք, երբ որ Լեոն հենց Լինայի տարիքին էր, ու ես էլ իր հետ էի, որովհետև վախենում էի, որ կարող է բարձրանա, անգնի, բայց այսօր հուսահ եմ, որ Լեոն իր հետ լավ խաղա։ Լինան էլ դե տեսնեմ, այնտեղ տարբեր են, այնտեղ շատ ակտիվիտիները շատ տարբեր են, ու վստահ եմ ամեն մեկը իրեն մի հետաքրքիր զբաղմունք գտնելու է։ Լեոյի քունը դեռ տանում է, կարծես Լինան դժգոհ է ինչպես միշտ։ Եվ գնացինք, մեզ էլ մոտ է, մոտ 4 կիլոմետր հասնենք, դեղ մնացած այնտեղ կճան, արդեն դեղում ես մի քիչ սենց վստահ եմ էլի, որ այնտեղ դեղում կմիանամ, կխոսեմ ձեզ հետ հանգիստ, կմիանամ ու պատմեմ այնտեղ, ուստահ եմ շատ էիտ հետաքրքիր լինելու, թե ուր ենք գնում և ինչ այդ վայրի անունը, որտեղ երեխաները կարող են այսպես հանգիստ խաղալ և մենք էլ հանգիստ նստենք, գնում ենք յուպի մոմ, այսքանը, հա ջան, մողոզիկ, Լեոս փոքրուց մի երկնի, որը մինչև հիմա շատ լավ է հիշում, ու քանի որ հենց փոքր տարիքից այսպես ծնված օրվանից իր համար երգել եմ, հիմա երբ որ անձրև է գալիս, ասում են, մամա, անձրևի երգը երգես, որ անձրևը կտրվի, ու ինքը ինքն լուրջ ասում, որ ասում չեմ ուզում դու երգի, լաց է լինում, ասում չէ, երգի, երգի թող կտրվի, երեք միտեղ էին գնացել, որ Սիփանը ինչ-որ ասում երգի թող կտրվի, որ պապան կարողանա գա։ Լեո, մի հատ կերգես անձրևի երգը։ Բայց բարձր չի լսվում, է բարձր չի լսվում,
Շատ մամված հայերեն են, rain, rain, go away, մենք էտ հատուկ դա, մեր ոսկերենի կայոտ հարգմանել ենք, ու հիմա սենց երկում ենք, լեմ շատ լուրջ երկումա, ու ինքը մտացումա, որ այդ երկից հետո անձրևը կտրվում է. Միասին, որ գնանք տուն, այս ենց անձրևային եղանակ է, երբեմն իրոք հոգնում ես ես եղանակից, ենց մրա է, ու հենց տաքա լինում, մի անգամից քեզ դուրս ես գցում, որ ինչ-որ մի բան անես, ինչ-որ մի տեղ գնաս. Տեսնեք ինչ լավ կանաչ է այստեղ արդեն. Միշտ կանաչ էլի արդեն։ Հա, այստեղ միշտ կանաչ է, ես ինձ միշտ ասել եմ։ Տեսեք, այստեղ սենց որ լցնում եք, բոլոր գնդակները ինչքան շատ լցնեք, ենքան լավ, ու այսպես բարձրանում է, գալիս է այստեղ, ենքան պետք է լցվի, որ ծանրանա, ու հետո թափվում է երեխեքի գլխին, այդպես ուրախանում են, ադուք ձեզ համար այսքանը ես եմ լցել, որ մի հատ նկարեմ շատ սիրուն է, ու տեսնեք, լեո, լեո, կանգ մի տակը, Եվ այսպես տարբեր տեսակի խաղեր, բատուտներ, հիմա գնանք հերթով ձեզ ցույց տամ, այստեղ էլ է, շատ ավելի տարիքով մեծ երեխեքի համար է, ու սրճարանը տեսեք, ինչքան մարդ կա, նստած, անգամ տեղ չկա, այս մասում արդեն ավելի մեծ տարիքի երեխեքն են, ավելի բարդ խաղեր է, այստեղ բիլիարդ կա, ինձ ամենասիրելի խաղը, ո, գնացք կա, գնացքներ կարելի են նստել, Nina, no backshari. Հանգստանում եմ Thank you.
ու ինիկ մոլի դումը։ Ես տերին ասին հավակում եմ։ Ça ici ça marche pas. Je préfère que c'est en bas. Ça peut être mal interprété de l'autre côté, ils ne le voient pas bien. Mais la petite est en bas là. Tu veux en faire ou pas? Alors, qu'est-ce qui se passe là-bas derrière? Pourquoi on pousse? On pousse pas le jeune homme, d'accord? Et on accélère. Et une fois qu'on a glissé, très bien mademoiselle. Մասում էս լրիվ իմ տեղնա, երեխեքից շատ եմ խաղում, երեխեքից էլ շատ եմ ուրախացել։ Լինան շատ է հավանել, այն ամենամեծ բաթը, որ բարձրանում ենք վրայից ծղում ենք, դա շատ է հավանել, անդհատ ուզում է գնա։ Օյ, այնքան խաղացի, հոգնեցի, մազերս էլ քանդեցի։ Մի հատ նորից հավաքեմ, թե չէ այս մազերով որ խաղում, շատ արագ կքրտնեմ։ Շատ հավես տեղ է։ Մոտ ցալարի ամենով գա։ Այնքան շատ ու տարբեր են խաղերը, որ իրոք չես ձանձրանում, առավոտից էլ գաս չես հոգնի։ Կարող ես վճարում ես մուտքի մուտքավճարը, վճարում ես ու միջև 6:30-ից 6:30-ից այդպես կարող ես մնալ։ Պատկերացնու՞մ եք ինչ խավեսա։ Հեսա այստեղ գնացքել կա հիմա։ Երեխեքին գնացքել կնստացնեմ, ձեռքս մի քիչ ստեղնից բառեցի, հենց այն բարձր կապույտ պատկերի վրա ծռում էի, սղալուց կարծես ինձ շատ ուժեղ այրեց ձեռքը։ Օպլա, մազերս հավաքեմ, ես ու Սիթանը դեռ մի րոպե չենք նստել։ Եթե չեն հանգստացել ու չեմ խոսել, ես էլ որ խաղում եմ, գնամ ես էլ լավ երեխեքի չափ փոքնեմ, հետո նոր դրանք կնստենք, ինձ հետ մի քիչ ուտելիք եմ վերցրել, այդպես որ ժամը 4-ի մոտերը երեխեքի բուտեի ժամն է, բանան, յոգուրտ, այդպեսի բաներ եմ վերցրել, որ մինչև 6:30-ից խաղան։ Ես էլ իմ մազեր, տեսնում եք քանի ժամ ատեղ ու միջով հատ բան ամանում։ Ես տեղի, բայց խաղցրից եմ ու մի հատ փորձեմ։ Տեսքը շատ գեղեցիկ է, ողջալի է։ Վալա, վերջ։ Պատկերացնում եք, մուտքավճարը Լեոյի համար 15 եվրո է, Լինայի համար անվճար, ու երեխեքի հետ պետք է մի հոգի, որ երեխեքի հետ լինի, հետևի երեխեքի, այդ մի հոգու համար է, ընդամենը մի եվրո ես տալիս Սիփանն էլ։ Ինձ անընդհատ երեխեքի հետ որ խաղում եմ, չեմ էլ նկատում, հետո տեսնում եմ, որ նկարում է ինձ, որ այդպես մանկացել եմ ու խաղում եմ, ինքն էլ ինձ նկարում է այդ պահին, չեմ էլ տեսել ոնց է ստացվել, ինչքան գժություն եմ անում, բայց շատ եմ հավանել էստեղ, էլի կգանք, հատկապես երբ Լեոն հիմա մեծ է, ամեն ինչով խաղում է, Լինան է դեռ մի քիչ կպելա ինձ, փոք չի գալի, ուզում է գնա խաղա, իմ հետ է ուզում խաղա։ Ինձ էլ տենց բան է, պետք ես էլ եմ ուզում հիմա խաղամ, գնա մի քիչ խաղան, ուզամ ձեզ հետաքրքիր է, Հայաստանում կան այսպիսի տեղեր, չէ, կարծում եմ, բայց երևի ոչ այսքան մեծ, այստեղ շատ շատ գիգանտ մեծ է ու տարբեր տեսակի, տարբեր տարիքայի, մի խոսքով, այստեղ շատ հավես է։ Հլե ինձ գրեք, տեսնեմ դուք սիրմեք, սենց տեղեր գնալ,
ձեր միջի երեխան արդյոք խոսում է, երբ որ դուք գնում եք այսպիսի տեղեր, արթնանում է ձեր միջի երեխանը, ինչպես որ իմնա հիմա արթնած է։ Չորսանց է, մենք դեռ այստեղ ենք, լինան այստեղ, բայց շատ ուշադ իր ասիքով, նայի ման։ Բայց ինքը իր դեմը կարանա, եթե որ չի կարանա։ Դե զգուշացնելով մանա գալիս, գնացքի մասին ենք խոսում։ Լեոն չգիտեմ էլ ուրա, իր համար խաղում ա, ու Լեոյի համար հանգիստ եմ, իսկ Այլինան այսպես, իմ հետ ա խաղում, չգիտեմ միջավերջ կմնանք թե ոչ, բայց լավ ա, շատ լավ է անցնում, հաստատ արժի գալ էստեղ։ Լավ ա, չի անցնում, չաղո։ Այստեղ եմ կերանից պրտում չկա, գնախաղա։ Գնախաղա։ Super! Hey, come on, man. Crêpe au chocolat. Ça chante à mère. I don't understand. Are you ready? Okay, let's go.
Peter, rappelez aux enfants qu'il va y avoir. Leo. Barcelona. Chescarum. Բռնեմ ծակեմ Լեոին, ծակեմ Լեո, արի բռնեմ քեզ Վերջին ժամներ ռոպենել միջև վերջ մնացել ենք երեխեքը շատ լավ ողնել են հա դռները մենք փակեցինք հա լինաբալա երեխեքը լավ ողնել են արդեն դասում են